Զինված ուժերի հոգևոր առաջնորդության Սուրբ Աստվածածին առաջնորդանիստ եկեղեցում այս օրերին ընթանում են շինարարական լայնածավալ աշխատանքներ։ Մայր Աթոռի ճարտարապետական բաժինը համապատասխան պետական կառույցների հետ համատեղ նախապես քննարկել է աշխատանքի ծավալն ու անելիքները։ Ամբողջությամբ կնորոգվի եկեղեցու տանիքը, կկատարվեն հիմքի և պատերի ամրակայման աշխատանքներ, որից հետո միայն կանցնեն ներքին հարդարման աշխատանքներին։ Քանաքեռի Սուրբ Աստվածածին եկեղեցին 2019 թվականին Վեհափառ Հայրապետի տնօրինությամբ անջատվել է Արարատյան Հայրապետական թեմից և տրամադրվել է զինված ուժերի հոգևոր առաջնորդությանը բանակի հոգևոր կարիքները հոգալու համար, զինծառայողների հոգևոր խնամքը ապահովելու համար, որպես զինված ուժերի հոգևոր առաջնորդության առաջնորդանիստ եկեղեցի։ Եվ ժամանակին զինված ուժերի հոգևոր առաջնորդ Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի ջանքերով սկսվել են եկեղեցու վերանորոգման, նախագծման աշխատանքները և 2024 թվականին էլ ըստ հաստատված նախագծի, թե Նորին Սրբության կողմից և թե մշակույթի նախարարության կողմից վերանորոգման աշխատանքները սկսվել են Պաշտպանության նախարարության կողմից և վերահսկողությամբ և միջոցներով։ Հյուսիսային լանջը նախնական աշխատանքները կատարված են, ներկա պահին գտնվում ենք հարավային լանջի վրա։ Այստեղ նախատեսվում է մաքրել, առանձնացնել վնասված շաղախի շերտը, հեռացնել տանիքից։ Սրանց ձեռ չենք տալու, մնալու են այսպես թեթևության համար ու իր պատմական այդ վիճակները պահպանելու համար։ Խարամի շերտից հետո իրականացնելու ենք երկաթբետոնյա ծածկ, որից հետո պղնձե թիթեղով պատելու ենք ամբողջ տանիքը։ Հնում շինարարները կարասներ տեղադրելով եկեղեցական շինությունների ծածկի տակ շաղախի մեջ դատարկություններ էին առաջացնում՝ թեթևացնելու համար թաղերի վրա ընկնող ծանրությունն ու ապահովելու ձայնի հնչեղությունը։ Դատարկ խեցեղենով այս շերտը նույնությամբ կպահպանվի, նաև կբացվեն հնամյա հսկա օդատարները, որոնք ժամանակին ապահովել են շինության օդափոխությունը։ Այս դարի բոլոր եկեղեցիները նաև ունեն օդատարներ, մեր եկեղեցիները այդ տեսակ չեն կառուցվել էլի, որ օդափոխության համակարգ չեն ունեցել, ամեն ինչ էլ ունեցել են, այդ հետո ժամանակի ընթացքում չիմանալու, չհասկանալու պատճառով փակվել են, որ բարձրացան վերև, հսկա օդատարներ ունեն, մեջով մարդիկ են անցնում։ Հիմա մենք պետք է նաև աշխատացնենք այդ օդատարները, որպեսզի կարողանանք խուսափենք եկեղեցու ներսում այդ թաղերի կոնդենսատից և բացի այդ էլ նաև օդափոխություն կկազմակերպենք, որ որմնանկարները քիչ փչանան։ Քանաքեռի հնագույն պատմամշակութային կոթողներից է այս եկեղեցին։ Արևմտյան մուտքի ճակատային արձանագրության համաձայն սրբավայրը կառուցվել է 1695 թվականին վաճառականների միջոցներով Խոջա Աղաջանի վերակացությամբ։ Ըստ Զաքարիա Սարկավագի փոխանցած սակավ տեղեկությունների, եկեղեցին պատկանել է Քանաքեռի փոքրաթիվ միաբանությանը և եղել է վանական համալիր։ Այդ մասին վկայում են նաև հնամենի պարիսպների հետքերը։ Տեղում ժամանակին հավանաբար մեկ ուրիշ կառույց է եղել, որտեվ տեսնում եք ինքը նախագավիթ էլ է ունեցել, օրինակ Գայանե վանքի պես, հեսա տեսեք պահպանվել են կամարների հատվածները։ Երանա բազիլիկ եկեղեցի է, իհարկե քարով, սյուներով, ամեն ինչով, և ներսում էլ կան շատ լավ որմնանկարներ։ Եկեղեցին վերջին անգամ վերանորոգվել է, նորոգվել է 2012-ից 16 թվականներին բարերար Արթուր Սիմոնյանի ջանքերով, տանիքում է վերանորոգում կատարվել և եկեղեցու ներսում բարեկարգվել է և տեսնում եք եկեղեցում որմնանկարներ, այդ որմնանկարներն են բացվել։ Խորհրդային տարիներին եկեղեցին ծխախոտի պահեստ է եղել և հաստ կրաշերտը մարդկային աչքից թաքցրել է պատերի մեջ ագուցված 50-ից ավելի արժեքավոր խաչքարերն ու որմնանկարները, որոնց տարիքը և հեղինակներն անհայտ են մինչ օրս։ 2019-ից ամեն կիրակի և տոնօրերին այստեղ պատարագ են մատուցում գնդերեցները։ Հավատացյալները գոտեպնդվում են զինվորի հետ միասին մեր բանակում ծառայող հոգևորականների զորավոր աղոթքից և լիահույս են, որ շուտով հիմնովին նորոգված կտեսնեն նվիրական սրբավայրը։ Լյաննա Չիչակյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։